Ես Քրիստինե Քանանյանն եմ, Մայքիցի հիմնադիր տնօրենը։ Այսօր Մայքիցի հարցերը մասնագետին հաղորդաշարի հյուրն է Սուրեն Մանվելյանը, լուսանկարիչ, ֆիզիկոս, երաժիշտ, ուսուցիչ, բազմատաղանդ, բազմաշնորհ մարդ։ Սուրեն ջան, բարև ձեզ, շնորհակալություն, որ համաձայնվել եք ժամանակ տրամադրել։ Սկսենք ամենահասարակ հարցից՝ ով է լուսանկարիչը։ Բարև ձեզ, սիրելի մեծիկներ եւ փոքրիկներ։ Շատ հաճելի է հայտնվել այս հաղորդման մեջ, հյուրընկալվել Քրիստինեի կողմից։ Ով է լուսանկարիչը։ Նա, ով լուսանկարում է։ Իհարկե, այստեղ արդեն ենթահարցեր կան, ոչ միայն ով է լուսանկարիչը, ով է պրոֆեսիոնալ լուսանկարիչը, հա։ Պրոֆեսիոնալ լուսանկարիչը նա է, ով կարող է ապահովել կայուն որակ ցանկացած իր նկարահանման մեջ։ Այսինքն, ինքը կարող գնա ինչ-որ մի բան նկարի, ու հաստատ գիտենք, ինչ էլ չնկարի, մեջը հաստատ լավ նկարներ կլինեն։ Հա՞։ Հիմա բոլորը ունեն հնարավորություն լուսանկարիչ իրենց համարելու։ Այսինքն, ովքեր որ ունեն հեռախոս, քիչ թե շատ հիմա բոլոր հեռախոսները հրաշալի հնարավորություն են տալիս բավականին լավ որակով նկար ստանալու, ու շատերը իրենց արդեն համարում են լուսանկարիչ, այլ պրոֆեսիոնալ լուսանկարիչը, եւ այդպես ինքնուս լուսանկարիչը ինչով են իրարից տարբերվում։ Դե ինքնուս լուսանկարիչը ըստ ամենը մի հատ կնոպկա է սխմում, չէ՞, սենց չխ ու վերջ։ Պրոֆեսիոնալ լուսանկարիչը ինքը գիտակից է մոտենում բոլոր պարամետրերին, իսկ այն նրանք շատ են, բավական, և գիտակից ինքնուրույն ընտրում է բոլոր այդ պարամետրերը իր կոնկրետ նկարահանման կադրի համար։ Շատ լավ։ Մարդ, որը գիտի օգտվել տեխնիկայից, նա լուսանկարիչ է։ Էլի հարցը պրոֆեսիոնալ թե ոչ։ Եթե ոչ պրոֆեսիոնալ, ցանկացած մարդով նկարում է լուսանկարիչը, ով ուզում է իրան համարի լուսանկարիչ, լուսանկարիչը, բայց ուրիշ բան, պրոֆեսիոնալ թե ոչ։ Ըստ էության պրոֆեսիոնալ, օրինակ Hasselblad-ը, բավական հայտնի լուսանկարչական ապարատներ արտադրող ֆիրման, շատ թանկ ապարատներ, ինքը ցենց սահմանում ունի այն մարդը, որ իր եկամուտի 51%-ից ավելը լուսանկարելով է վաստակում, այդ մարդը պրոֆեսիոնալ է։ 51%-ից, այո, այսինքն 50%-ից մի քիչ ավել, եթե վաստակում ես, ուրեմն արդեն պրոֆեսիոնալ ես։ Այսինքն դու մարդ ես, թե որը քեզ վստահում է, քեզ վճարում է։ Հիմա այդ մարդը լավ, նա այդ մարդը վատ, նա այդ մարդը գործից հասկանում է, չի հասկանում, այդ երկրորդ հարցն է։ Շատ լավ, բարձեցինք ով է պրոֆեսիոնալ լուսանկարիչ է։ Հիմա անդրադառնանք, թե ինչից սկսել։ Ենթադրենք, ինչ որ մեկը որոշել է, որ տեսել է հեռախոսով իր մոտ շատ լավ է ստացվում, որոշել է, որ դրանով պետք է զբաղվել պրոֆեսիոնալ մակարդակով։ Ինչից սկսել, ինչ առաջին քայլեր անել, ու ինչպես ասում են, մի հատ գայդլայն տանք, այսինքն ուղեցույց տանք, որ մարդիկ հասկանան, որ այս սա, եթե ես անեմ, ուրեմն ճիշտ ճանապարհ եմ։ Հասկացա։ Ուրեմն մի հատ պատմություն պատմեմ, հա։ Տեսեք, առաջ լուսանկարչական ապարատները իրանք բան էին, ժապավենային էին, հա, և չկար տենց ավտոմատ ռեժիմ, ոնց որ հիմա, որ մի հատ կնոպկա սխմես ու նկարի, կար պետք առանձին ընտրեիր պահաժամ, դիաֆրագմա, չգիտեմ, իմանալ ինչի սովով, ինչ զգայնությամբ ժապավեն ես դրել մեջը, ինչ որ ֆոկուս բռնեիր ձեռով, եւ մի հատ ահագին գլխացավանքեր էլի մի հատ նկարելը։ Հետո տեխնիկան զարգացավ եւ ի վերջո ինչ որ չեմ հիշում որ թվին 70-ական չեմ կարա հիմա հիշեմ երբ, Canon-ը մի հատ սենց հորինեց վերջապես այս ավտոմատ ռեժիմը, հա, ավտոֆոկուսա բռնում ավտոմատ, պարամետրերն է ընտրում ավտոմատ եւ այլն, այսինքն մարդուն մի հատ կնոպկա սխմի ու վերջ։ Ու հետո մի հատ սենց ակցիա է անում, տանում է այդ ֆոտոապարատները բավական քանակությամբ ու կապիկներին, կենթանաբանական այգուն կապիկներին սովորացնում է, թե բանանով բանով սովորացնում է, որ այս կնոպկին պետք է սխմել վերջ։ Ու տենց այս կապիկները էշ այդ կնոպկին սխմում են, բազմաթիվ քանակներ, հազարավոր կադրեր են նկարում։ Հետո Canon-ը կանչում է պրոֆեսիոնալ լուսանկարիչների ու խնդրում է ընտրել այս հազարավոր նկարների, ոնց է չլինի մի 10 հատ լավ նկար կլինի։ Ու սրանք ընտրում են, ինչ որ մի 10 հատ մեջները մի բան դուսա գալիս,
ու մեծ sense ցուցահանդեսով մեծ շուկով Canon-ը այս նկարները տարածում ասավ աշխարհով մեկ տարբեր երկրներով պատտացնում ա ցուցահանդեսը ու գլխավոր իր մոտտոն այսպես ասած, հա, լոզունգը լինում ա հետեւյալը. Ավտոմատ ռեժիմը հորինելուց հետո նույնիսկ կապիկը կարող է մեր ֆոտոապարատով լավ նկարանալ։ Շատ լավ, շատ մարքեթինգային քայլեր։ Հա, բայց ըստ էության դա ի՞նչ է նշանակում։ Դա նշանակում է, որ եթե դուք զուտ այդ կն մի հատ կոճակ սեղմելուց ենկոմ եք ուզում գնաք, դուք պիտի վերադառնաք նախքան վիճակներ, այսինքն դուք պիտի սովորեք կամերայի ռեժիմները, դուք պիտի սովորեք ինչա պահաժամը, ինչա դիաֆրագմա, ինչա ISO-ն, ինչա սպիտակի բալանսը, օբյեկտիվները ինչ պարամետրեր ունեն, ոնց է պետք դրանցից օգտվել։ Դա բավական գիտելիք է եւ բավական ժամանակ է պահանջում, որ դուք դրա մեջ մտնեք։ Առավել եւս ժամանակ է պահանջում, որ դուք այդ գիտելիքին տիրապետեք, այսինքն ինքը մտնի ձեր ձեռքերի մեջ։ Գլխից դուրս գա, մտնի ձեռքերի մեջ, ասենք դաշնամուր նվագողը ոնց է, ինքը ամեն նոտա հո մտքում չի ասում, վայ հիմա երրորդ մատով պետք է սոլը սխմեմ, չէ՞։ Ինքը սուսուփուս նվագում է։ Տենց էլ այդ, բայց առաջ սկզբից ոնց էր սովորում, չէ՞, նոտաները դնում էր, այսի սոլնա, այսի երրորդ մատով, ուրա իմ երրորդ մատը, եկեք ես իրանով սխմեմ սոլը։ Դրանից սկսում է, հետո վերջում հասնում է դրան, որ գրծնում է, չէ՞, Շոպենին օրինակ։ Տենց էլ ստեղ դուք սկզբից ինչ որ նստում եք, տանջվում եք, բայց ես պահաժամը ինչ դնեմ, բայց դիաֆրագման ինչ դնեմ, բայց դա չստացվեց, վայ, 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 ինձանից ոչ մի բան դուրս չգա, չկա տենց բան։ Ամեն մեկից են շուտ բան դուրս կգա։ Ուղղակի պետքա ջանք գործադրել, ուրիշ ոչ մի բան։ Ժամանակ ծախսել դրա վրա, ջանք գործադրել եւ կամաց-կամաց հասնել արդյունքի։ Ինչու է կարեւոր այդ այսպես կոչված մանուալ ռեժիմը, այսինքն երբ որ դուք եք որոշում ամեն ինչ ոչ թե կամերան։ Որտեւ շատ հարցեր կա, որտեղ կամերան չի կարա հասկանա, որոնք են ճիշտ պարամետրերը։ Որոշ դեպքեր կա, որ պետք է շատ կարճ պահաժամ դնել, որտեղ արագ process-ը է տեղի ունենում։ Կամերան դա չի կարում հասկանա։ Հիմա մենք պատկերացնենք։ Հա, ովքեմ չեմ ուզում խորանամ եւ այլն, այդ ինչա, հիմա պետք չի խորանալ այդ ինչա։ Չէ, մենք կարճ մի հատ կասենք, որ ինչ որ մարդիկ կարողանան հասկանալ, սկսնակները։ Կարճ ասած, հա։ Շատ ինչ որ վախենալու են, որ ասում ես դիաֆրագմայի ինչ ISO, վայ, դա ի՞նչ է, վա։ Բայց կան հիմնական 4 Ну, իրականում ավելի շատ։ Չէ, դե ամենը հիմնականը 3-ն է։ 3-ն է։ Ահա, որոնք են։ Պահաժամ, դիաֆրագմա, ISO։ Պահաժամը, դա։ Պահաժամը այն ժամանակահատվածն է, որի ընթացքում կադրը երևում է մատրիցայի համար։ Այսինքն, հոպ, մենք տեսանք կադրը։ Այդ մատրիցան տեսավ, դա մատրիցայի այդ բանը։ Դա ժամանակահատված է, որի ընթացքում արվում է նկարը, ասենք ասեմ։ Շատ լավ։ Ասենք ասեմ, օքեյ։ Դիաֆրագման այդ օբյեկտիվի մեջի բացվածքն է, կարա ասենց մեծ բացվածք լինի, կարա փոքր բացվածք լինի։ Իսկ ISO-ն դա զգայնությունն է լույսի նկատմամբ, այսինքն ինչքան թիվը բարձր է, այնքան ավելի մութ տեղում կարող եք նկարել։ Այսինքն եթե մութ լինի, պետք է ISO-ն շատ բարձրացնենք։ Եթե լույս է, պետք է հակառակը բարձրացնենք։ Շատ լավ։ Ովքեր որ ուզենան զբաղվեն, նրանք պարտադիր այս 3 բաղադրիչները պետք է իմանան, դեռ դրանից բացի էլի շատ բաներ կան, բայց սա ամենա մինիմալ, հա, նվազագույն քանակն է բաղադրիչների, որ մարդ պետք է իմանա, որպեսզի կարողանա ինքնուրույն կառավարել ապարատը։ Հիմա ձեր խոսքի ընթացքում երկու հարց մոտս առաջացավ։ Առաջինը, ինչքան ժամանակ է պետք տեսականորեն այդ ամենին տիրապետելուն եւ ինչքան ժամանակ, որ արդեն մտնի ձեռքերի մեջ, ինչպես դուք ասացիք։ Դե իմ ֆոտո դպրոցում ես դրան տրամադրում եմ ամեն պարամետրին մի շաբաթ ժամանակ եմ տալիս աշակերտներին, այսինքն մի դաս եմ անում ամեն պարամետրին նվիրված ու հետո մի շաբաթ ժամանակ ունեն աշակերտները դա ոնց որ վարժեն, մտցնեն ձեռքերը։ Հա, հետո համար ինչ է պետք։ Պետք է անընդհատ նկարել։ Եթե չես նկարում։ Հա, ես ասում եմ, որը մի 50 կադր, որը 100 կադր, նույնիսկ անկապ կարաք չխկացնեք, մենակ թե այդ պարամետրերով անընդհատ խաղակ, որ կամաց-կամաց դուք ոնց որ մտնի ջանները, էլի, որ հասկանաք, որը որ դեպքում կիրառվի։ Ընդհանրապես բոլորը միասին, դե բացի այդ 3-ից դեռ կան այդ white balance եւ այլն, եւ շատ այլ հարցեր կան։ Բա դա ինչքան, ընդհանուր ինչքան ժամանակ է պետք մարկ սովորի, որ կարողանա ասի, ես տիրապետում եմ, արդեն կարող եմ նկարեմ։ Տեսեք, զուտ տեխնիկապես տիրապետելը դեռ բան չի նշանակում։ Զուտ տեխնիկապես տիրապետել, հա, մենք ասենք, չգիտեմ, կաստրուլկային էլ կարանք շատ լավ շատ լավ դիրապետենք, բայց այդ չի նշանակում, որ եթե մենք լավ կաստրուլկա ունենք ու գիտենք իրա կրշկեն բացել փակելը, ուրեմն մենք կարանք իրանով թույն ճաշեփենք։ Տենց բան չկա, չէ՞, տենց էլ գործիքը, ինքը գործիք է, իրան պետքա ճիշտ
այսպես ասած, գեղարվեստական կիրառում տալ։ Դրա համար ըստ էության սենց է, մոտավորապես մի երկու ամիս ես դասավանդում եմ տեխնիկական կողմը, ու հետո մոտավորապես մի երևի մի 5-6 ամիս ես դասավանդում եմ գործնական, այսինքն գեղարվեստական կողմը, ոնց է պետք նկարել, օրինակ դիմանկարը, հա, այդ տենց ուղղակի մի հատ չխք չի, որ մարդու դեմը մերը տղուն ճանաչեց, ուրեմն պորտրետա, չէ, տենց չի։ Պորտրետը պետք է մի քիչ ենկոմ գնա, քան ուղղակի սենց մենք ճանաչեցինք, որ էսի մեր Վալոդն էր հարևան, ուրեմն կարգին պորտրետա է, հա։ Ժանրերին հիմականը դառնանք, մարդկանց ավելի սկսնակները միշտ անհամբեր են, սեփական փորձից գիտեմ, ու միշտ ասում են, այ երբ իմոտ շատ լավ բաներ լուսանկարներ կլինեն, երբ ես կկարողանամ ինչ որ գումար դրանով վաստակել։ Հիմա մենք բարձեցինք 2 ամիս տեսական, 5 ամիս գործնական, բա գումար վաստակելը երբ։ Դրանից հետո սկսում եմ անրից գումար վաստակելը, եթե ուզում եք ազնիվ ճանապարհով գնալ իհարկե, հա, թե չէ լիքը մարդ կա, որ ապարատը վերցնում է, այդ մի կնոպկի տեղը իմանում է ու ասում է ես լուսանկարիչ եմ ու գնում է փող աշխատի ու աշխատում էլ են, կան տես կերպարներ էլի, հա, ոչ մեն գրդոն չի, հա։ Հիմա եթե խոսքը նորմալ նկարելու մասին է, որ իրոք ուզում եք, հա, դե նույն ձևի երաժիշտ կա, որ ասենք իրա այսպես ասենք քուչում ա նվագում դհոլը, երաժիշտ կա, որ ասենք հարսանիքա նվագում, երաժիշտ էլ կա, գնում ա Կարնեգի հոլում կարգին համերգներ ա տալիս, հազարավոր մարդիկ ա հավաքում, այսինքն այդտեղ էլ տարբեր մակարդակներ կան, տենց էլ լուսանկարչության մեջ, հիմա մարդ կա, կարում ա իրա քուչում նենց նկարի, որ այդ քուչի տղեկը իրան կարգին փող են տալի դրա համար, մարդ կա գնում ա մի քիչ ավելի լայն շրջանակներում, դե բայց մարդ էլ կա, որ կարողանում է իրոք միջազգային ասպարեզում ինչ որ բաների, ինչ որ մի բան ասի, սենց ասենք, հա, ինչ որ մի նորություն բերի կամ ինչ որ մի ասելիք ունենա, որը հետարքիրա ոչ միայն իր նեղ շրջապատին, այլ հետարքիրա նաև շատ լայն մարդկային զանգվածներին, օգտագործենք այս սովետական տերմինը, չէ՞։ Դուք որպես այդպես միջազգային արդեն որոշ չափով ճանաչում ունեցող լուսանկարիչ, կարող եք ասել, ինչքան ժամանակ, ես գիտեմ, որ 2006 թվականից եք սկսել զբաղվել լուսանկարչությամբ, դե շատերը կարող է չիմանան, դուք նաև ֆիզիկոս եք, գիտությունների տեխնացու եք, ու ձեր անցած ուղին, մի հատ այսպես կարդ, ինչից ընդհանրապես ֆիզիկայից եկաք լուսանկարչություն։ Նո, սկսենք նրանից, որ ֆիզիկայով Հայաստանում ապրել գրեթե հնարավոր չի, ինչ որ շատ խնդալու ֆինանսավորում է տիրում այդ ոլորտում, ու ոնց տիրում էր 90-ականներից սկսած, տենց էլ էս 30 տարի մեջ բան չփոխվե, մեռան գիտնականների այն ճղելով, բայց մեր ոչ մի կառավարություն նորմալ դրան արձագանք չի տալիս, բայց այս դարդերը դնենք մի կողմ։ Ես սկսեցի զբաղվել 2004-ին սիրողական, այսինքն զուտ իմ հավեսի համար էի նկարում, ու 2 տարի տևեց, մինչև ես դառա պրոֆեսիոնալ, այսինքն սենց ասենք առաջի անգամից ինչ-որ մեկը վճարեց նրա համար, որ ես նկարել եմ։ Չէ, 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 այդտեղ հենա այդտեղ ասում եմ, ամեն առաջի վճարը եղավ, որ ինձ վճարեցին նրա համար, որ ես նկար եմ արել, հա։ Իրականում, իրականում, եթե օբյեկտիվ լինենք, հասկանում եք, դուք չեք կարա գնաք մի ամսում սովորեք դաշնամուր նվագել։ Այո։ Չեք կարա։ Հեշտ չի։ Կամ թեմ թավջութակ ավելի դժվար է։ Դա ախոր դաշնամուրը ու լուսանկարչությունը դա նույնը չէ, այնտեղ փոփոխարեն շատ բան տեխնիկան է անում։ Հա։ Հա, բայց մեկը այնուամենայնիվ քեզ մի բան է մնում, չէ՞։ Օրինակ ոնց դասավորել օբյեկտը կադրի մեջ, որ այդ կադրը սիրուն լինի, նայվի, գույները լինի լավ, լույսը լինի լավ եւ այլն եւ այլն։ Լիքը բանկա ու լուսանկարչի վրա է։ Լիքը ու մի լուսանկարիչը մյուսից ինչով է տարբերվում։ Ոչ թե նրանով, որ ինք ավելի լավ ֆոտոապարատ ունի, չէ՞, կամ ավելի թանկանոց օբյեկտիվ ունի։ Ամենևին ոչ, ինքը մի լուսանկարիչը մյուսից տարբերվում է իր անհատականությամբ, ին արկ անկրկնելի անհատականությամբ։ Եթե ձեր անհատականությունը կրկնելի է, ուրեմն դուք ոչ մի լավ, ուրեմն դուք չեք դառնա ինչ որ մի հատ առանձնահատուկ մասնագետ կամ պրոֆեսիոնալ կամ վարպետ ցանկացած ոլորտում, կապ չունի լուսանկարչությունը թե կոշկակարությունը։ Ես կոշկակարության մեջ մի հատ հայ կոշկակար կա, բավական հայտնի, հիմա չգիտեմ ինչ ոնց է, մի 15 տարի իրենց խաբար չեմ, Գագաս։ Ինքը քնում զարտում էր, մի հատ կոշիկ էր սարքում, $5000 ծախում էր, չգիտեմ, Ալա Պուգաչովային օրինակ, հա։ Ինքը այնպես յուրահատուկ վարպետ էր, շատ իր կոշիկները հատով էին, ինքը հատիկով էր արտադրում, սերիաներ չէր անում, հա։ Այ ինքը ուներ անհատականություն, հա, իր անհատականությունը իր կոշկակարության մեջ երևում էր։ Հիմա եթե դուք ունեք անհատականություն, դուք ուզում եք այդ անհատականությունը արտահայտեք լուսանկարչությունների մեջ։ Առաջինը դուք պետք է տեխնիկան սովորեք, սովորեցիք։ Հետո դուք պետք է, ասենք, ընտրելեք ինչ-որ մի ոլորտ լուսանկարչության մեջ, որտեղ շատ են ոլորտները։ Կարող է պորտրետ եք նկարում,
կարող է նատյուրմորտ եք նկարում, կարող է բնապատկեր եք նկարում։ Կամ հարսանիք։ Թեկուզ հարսանիք, կապ չունի։ Ժամանակ պիտի ծախսեք այդ ոլորտի մեջ կայանալու համար։ Հա, ինչ որ ժամանակ է պետք, որ դուք ոնց որ ուսումնասիրեք այդ հենց այդ ոլորտի գաղտնիքները, գիտելիքները եւ այլն եւ այլն։ Դա էլ ուսումնասիրեցիք, շատ լավ է։ Այն օր դրանից հետո կառաջանա մյուս հարցը։ Ես ինչ կարամ իմ անհատականությունից ներդնեմ այս ոլորտը։ Ինչով պիտի իմ արած դիմանկարը տարբերվի, ասենք Կրիստինայի արած դիմանկարից, չէ՞ որ պիտի տարբերվի։ Նույն մարդուն բերենք, ես իրան մի ձև կնկարեմ, չգիտեմ, Կրիստինան ուրիշ ձև կնկարի, դրանով տարբերվում ենք։ Okay։ Շատ լավ։ Այսինքն երկու տարին դուք փնտրել եք ձեր ոճը լուսանկարչության մեջ։ Ինչու երկու տարի։ Մոտավորապես մի տարի գնում է այ տենց ուսումնասիրության վրա եւ մի տարի գնում է ոլորտի մեջ խորանալու վրա։ Այսինքն մի տարին ընդհանուր լուսանկարչության հետ ծանոթությունն է, իր գեղարվեստական մեթոդներին ծանոթությունն է, հա, ասենք թե ոլորտի մեջ ընդհանուր մտնելն է։ Հետո ասենք մի տարի կարատեվի կոնկրետ մենակ դիմանկարի մեջ խորանալը կամ ասենք, չգիտեմ, բնապատկերի մեջ խորանալը, դա էլ է ժամանակ պահանջում։ Ու քանի որ ես միաժամանակ համ էլ 8 տեղ աշխատում էի, ֆիզիկոս ուրիշ տարբերակ չունի։ Դե դրա համար մի քիչ երկար տևեց։ Հասկացա, հիմա հասկացա։ Թե չէ, այդքան երկար չէ տևել։ Այսքան ժամանակը շեշտեմ, որովհետև առաջին հարցը սկսկնակների մոտ, երբ ես արդեն կդառնամ մասնագետ։ Հիմա ձեզ մոտ դա տևել է 2 տարի, որովհետև զուգահեռ ունեցել եք այլ զբաղմունք, զբաղվածությունը շատ է եղել, ճիշտ եմ հասկանում։ Այո, այո։ Մյուսները կարող են ավելի արագ դառնան, բայց մյուս կողմից դուք ֆիզիկոս եք, հատկապես ֆիզիկայի, օպտիկայի բաժինը երևի ձեզ շատ է օգնել ավելի գիտական մոտեցում դրսևորելու, կարող է դա էլ իր ուրիշ դերն է խաղացել։ Հիմա սովորական մարդուն, եթե մենք ասենք մոտավորապես, եթե դու բարի խղճերոն զբաղվես 1 տարի, անհրաժեշտ։ 1 տարի անհրաժեշտ է, այո։ Իմ աշակերտների մեջ ինչի՞ն չափով։ Այո, ասենք ստատիստիկան եթե վերցնենք, իմ աշակերտների մեջ սովորաբար մի տարի հետո իրանք արդեն սկսում են ինչ որ պատվերներ ունենալ, ինչ որ գործեր անել կողքից, ու հետո կամաց-կամաց կայանում են։ Ու իրականում իրոք որպեսզի իրանց անհատականությունը արտահայտվի, այսինքն իրոք դառնան դենց լիակատար պրոֆեսիոնալ, ոչ թե 3-ից 1-ը փոքրիկ ստացվեց, թե չստացվեց, այ ռեալ ինքը կարողանում է կայուն որակ տալ, հա, դրա համար ինքը շատ ժամանակ է պետք։ Բայց ընդհանուր առմամբ մի տարի մոտավորապես պետք է։ Շատ լավ։ Անդրադառնանք ժանրերին։ Ինչ ժանրեր կան լուսանկարչության։ Դուք շատ բազմակողմանի ու ամեն ոլորտում, ամեն ժանրում ունեք բավականին մեծ ցանկ նկարների։ Հետագայում ես նաև առանձին կհրապարակեմ մեր էջում արդեն մի քանի տեսակ, օրինակ մանկական լուսանկարները եւ գիշերայինները հրապարակել ենք։ Ժանրերը, ինչ ժանրեր կան ու որը ինչ առանձնահատկություն ունի։ Ու դիտ կարանք միջև վաղը խոսանք, հա։ Դե տեսեք, դիմանկար, հա, ինչպես արտահայտել մարդու անհատականությունը նկարի մեջ, որ դուք այդ նկարի վրա նայեք ու հասկանաք այս մարդու այսպես ասած անջնջելի անհատականությունը։ Բնապատկեր, ինչպես արտահայտել բնության այսինչ տեղի անջնջելի անհատականությունը, հա։ Դա ուղղակի չխք չի, դուք չպետք է ասենք օրը ցերեկով գնաք անկապ վայն չսիրունա չխկսնեք։ Եթե ինչ-որ տեղը ձեզ դուր եկա, դուք պետք է ասենք, օրինակ ամերիկացի մի հատ լուսանկարիչ կա, Մայքլ Ֆատալի, հավես ունենաք նայեք։ Ինքը մի հատ քարա գտնում, Մայքլ Ֆատալի։ Ֆատալի։ Հա, ասենք տարվա տարին 4 անգամ ինքը գալիս է այդ քարը նայում է տարբեր եղա, ասենք գարունը ոնց է, ամառը ոնց է, չգիտեմ ձմեռը ոնց է։ Հետո հասկանում է, որ նոյեմբերին պետք է նկարի, հետո գալիս է նոյեմբերին դե վրան է խփում, 7 օր մնում է, որ այդ սպասումա միջև իր ուզած լույսը լինի հենց այդ քարի վրա, այո, չխ, մի հատ չխանում գնում է տուն վերջ։ Այդտենց մի տարի գնում գալիս է միջև մի հատ քար նկարի։ Դե դա բացառիկ դեպքեր են։ Հա, դա բարձրագույն պրոֆեսիոնալիզմն է, էլի, հա։ High level արդեն շատ այլ ворակի մասնագետներ են։ Մենք խոսում ենք սանկարչությունը որպես հիմնական մասնագիտություն այդ ուղղությամբ, ոչ թե շեդևրալ, ինչ որ այսպես բացառիկ։ Չէ, բայց ով ասեց, որ այդ շեդևրալը իրան փող չի բերում։ Այդ նույն Ձայձիկ, այդ նույն Մայքլ Ֆատալին, այդ մի հատ նկարը $30,000 ծախում է։ Հրաշք։ Բայց որ $30,000 կարանա ծախի, դա՞ս պետք է անի, հա։ Բարձա, ոչմ, տենց կա, օրինակ, դիմանկար, բնանկար, կա նատյուրմորտ, հա, օրինակ տարածված սիրուն տարբեր առարկաներ, ոնց են առարկաները իրար հետ խոսում։ Դուք պիտի կարողանաք արտահայտեք, ինչպես են զրուցում առարկաները իրար հետ։ Դրա համար պետք է ունենալ լսողություն, ոնց լսել առարկաները։
ունենք ժամացույց։ Հա, հիմա։ Ուրեմն շատ կարևոր բան կա։ Մի հատ ցույց տանք, թե ինչպես կարող ենք այս արդեն։ Չեմ կարա ցույց տամ, ես մետ մի կեժամ կտևի։ Ես կարամ ասեմ մի համատեղի առարկաներ, որոնք իրար հետ կապ չունեն։ Էս իրար հետ կապ չունեն։ Լավ, ուրեմն հերախոս։ Մենք ունենք ժամացույց։ Ժամացույցի հետ ով կարա խոսա։ Դե ասեք։ Ժամացույցի հետ։ Այո։ Սուրճը թե։ Սուրճը թեյը։ Թե թերթը։ Թերթը, ակնոցները։ Ակնոցները։ Այո, ելով կարա խոսա ժամացույցի հետ։ Ձմերուկը կարա խոսա ժամացույցի հետ։ Եթե փդում է կարող է։ Լավն է։ Այսինքն դուք պիտի մտածեք ինչ է խոսում այս առարկայի, ում որը առարկան է կարող են իրար հետ։ Նա ձմերուկն ու սխտորը իրար հետ չեն կարող խոսան։ Չէ՞։ Որտեվ միաժամանակ օրինակ չես կարա ուտես ձմերուկը եւ սխտորը, չէ՞։ Հա, բայց ապրեք, այսինքն ձմերուկը ու ինչ որ մրգերը իրար հետ առանձին կխոսան, բանջարեղենները իրար հետ առանձին կխոսան, ասենք սուրճը ու օրինակ շոկոլադը իրար հետ շատ լավ կխոսան, չէ՞։ Ձուկն ու սուրճը չեն խոսի իրար։ Ձուկն ու սուրճը չեն խոսի։ Պետք է համադրելիս, կադրանտրելիս այնպես անել, որ իրար հետ խոսեն առարկան։ Այո, այո։ Իսկ եթե մեջը կա լիքը ավելորդ առարկան։ Պետք է բոլոր ավելորդ առարկաները հանել։ Իսկ եթե չես կարող։ Չես կարող, մի հատ փայտիկ ունեցի։ Չեմ ասի։ Լավ, ես գիտեմ։ Չէ, ես դա դաժան նահանջում։ Okay. Սուրենի սիրած կատակներից է, որ եթե չես կարող, հա։ Ոչ, եթե չի ստացվում, մի հատ փայտիկ ունեցեք, որ թքեք վրեն, գրուբը գավարակը դա բռի հանչում, բայց տենց է։ Լավ, անդրադառնանք հիմա սկզնակների ամենահաճախ տրվող հարցերից երկրորդին, ի՞նչ տեխնիկա սկզնական շրջանում գնել։ Գնել, չգնել, որովհետև քանի որ հեռախոսները հիմա լավ որակի են, իսկ տեխնիկան բավականին պրոֆեսիոնալը թանկ է, իմաստունի գնել, չգնել, թե մի հատ փորձել հեռախոսով ստանալ այդ կոմպոզիցիան, որը շատ կարևոր բանն է, փորձել դա սովորել, գույնը, լույսը տեսնել կադրում, նոր հետո տեխնիկա ձեռք բերել, թե կարել է ինչ որ ոչ շատ թանկ տարբերակ ընտրել, դա գնել, դրա վրա փորձարկել, հետո նոր, եթե դու դրանով զբաղվես պրոֆեսիոնալ, արդեն ձեռք բերել նորմալ տեխնիկա։ Դե ասեցիք, Քրիստինա ջան, ասեցիք, սկսեք հեռախոսից։ Հիմա հեռախոսներ կան, որ մի քանի հատ կամերա ունեն, այսինքն կարաք շատ լայն նկարեք, կարաք շատ զում անեք, ներս մտնեք, ընդ է ինչ որ հեռվից մոհերուն մոտեցնեք։ Հենց որ հեռախոսը լավ սկզնախ բյուրա, բոլորը ունեն, չէ՞։ Հենց որ սկսեք հեռախոսից։ Եթե հեռախոսով ստացվում է, արդեն կարող եք էվոլյուցիա կատարել, այդ կապիկ վիճակից մի կնոպկա սխմել ու կամաց-կամաց զարգանալ, ինչ որ մի բան առնել, որտեղ դուք կարող եք ինքնուրույն ընտրել պարամետրերը։ Ինչ որ մի բանը, խորհրդի պարքով, ինչ ամենաէժան բանը, հայլային կամ ոչ հայլային, հիմա արդեն զարգանում են ոչ հայլային ապարատները, որոնք փոխովի օբյեկտիվ ունեն, այսինքն այդ օբյեկտիվը կարաք հանեք, դնեք ուրիշը։ Հա, դրանց գինը սկսում է մոտավորապես $500-ից։ Բավական բանը, լավ վիճակում եք հիմա գտնվում, երանելի, իմ ջահը, իմ աղջիկ վախտերով $1000 ծեժան ապարատ չի կար։ Հիմա $500-ով մոտավորապես կարելի է քիչ թե շատ որակյալ բան։ Canon, Nikon, կռիվի, անիմաստ կռիվա, հա, չշարունակեն, Canon-ը, Sony-ը։ Ես ցենց ասեմ, ի՞նչ նախընտրել։ Ցենց ասեմ, ի՞նչ էլ չնախընտրեք, լրվելու եք իր մեջ։ Այսինքն եթե Canon-ից եք սովորելու, ուրեմն դրանից հետո ձեզ Nikon-ը լինելու անասելի անհարմար։ Եթե Nikon-ին սովորեք, դրանից հետո Canon-ն է տարօրինակ նայվելու, ու նմանապես Sony, Fuji եւ այլն։ Միակ բանը կարամ ասեմ, որ սկսնակի համար երևի Nikon չարժե առնել, որովհետեւ Nikon-ի օբյեկտիվները թանկ են ավելի, քան կամերան էժան է, բայց օբյեկտիվները թանկ։ Հասկանում եք, եւ մի ուրիշ բախ կա, որ Nikon-ի մենյու հորինողը ուղղակի աներևակայելի հանճար է, այտենց սարսափելի մենյու ես իմ կյանքում չեմ տեսել, հա։ Մի բան գտնել, հա, մի բան ես ուզում մեջը գտնես, մեռնում ես միջև գտնում ես, ընկերոջս հետ այտենց ինքը Nikon ուներ, չեմ պրոֆեսիոնալ Nikon ուներ, բան ենք նկարում, ինչ որ բան ուզեցի մեջը փոխեմ, ինքը չկարացավ, ես չկարացա, մի կես ժամ ծախսեցինք դրա վրա, վերջը զանգեցինք իրա ծանոթ Nikon ունեցողին, հարցրինք էս ինչը որտեղ է, որ չասեց որտեղ է, ասենք եղած մազերս է, գլխից սթափեց, ասենք քի պտի ինդե մցնեք էլի այդ անտերը, հենց որ չգիտեմ, անհարմար է դա, շատ անհարմար է, բայց որ սովորեցիք, այդ տեխնիկա, բանեմ, որակի տեսանկյունից տարբերություն չկա։
Մի քիչ Nikon-ի գույները ավելի վառ են։ Չկա այդ սաղ սուտա մեկա սաղ գույները վերջում Photoshop-ով են անցնում։ Այ, ասեցիք Photoshop դրան էլ անդրադառնա, բայց տեխնիկայի հարցը վերջացնելուց հետո։ Փաստորեն սկսում ենք մոտ $500-անոց, ինչ որ թեթև ապարատ։ Canon 4000D օրինակ։ 4000D օրինակ։ Օրինակ։ Ահա։ Դրանից հետո, երբ որ զգում ենք, որ արդեն բավականին աճել ենք, հաջորդ քայլը ավելի լավ տեխնիկա առնել, թե ինչ առնել։ Տեսեք, աճելը դուք զգում եք նենց, որ տեխնիկան ձեզ խեղդում է, արդեն դուք ուզում եք ինչ-որ բան անեք, որ ձեր տեխնիկան ձեզ թույլ չի տալիս։ Այդ ժամանակ նայում եք ինչ տեխնիկա է պետք, որ ձեզ թույլ տա, ու սկսում եք այդ ուղությամբ շարժվել։ Իհարկե, սենց ասեմ, պրոֆեսիոնալ տեխնիկա արժի առնել միայն եւ միայն այն ժամանակ, երբ որ դուք արդեն փող եք աշխատում դրանով, այսինքն կոնկրետ եկամուտը կա, դուք արդեն այդ եկամուտից կարող եք ինչ-որ բան հատկացնել պրոֆեսիոնալ տեխնիկան, որովհետև պրոֆեսիոնալ տեխնիկան թանկ է շատ։ Ասենք, որ ամեն օբյեկտիվը առանձին բավականին գումար արժի, եթե դու ուզում ես կոնկրետ ենթադրենք պորտրետ նկարես, դիմանկար, ուրեմն պետք է այսինչ տեսակի օբյեկտիվ ունենաս, եթե ուզում ես բնապատկեր, ուրեմն պետք է, ասենց ասեմ, սիրողական պորտրետ նկարել կարելի է $120-անոց օբյեկտիվով, միջին, ասենց ոչ կիսա պրոֆեսիոնալ պորտրետ նկարել կարելի է, ասենք, չգիտեմ, $450-անոց օբյեկտիվով, իսկ ամենասուպեր պուպեր պորտրետ նկարելու օբյեկտիվը արժի $2200, դե գնացեք քցվեք, եմ որ ասում եմ, հա։ Բարձր, այսինքն 100-ից միջև $3000, հա, քանի հատ օբյեկտիվ դուք ունեք, դուք ասում եք։ Չեմ ասի։ Իսկ միջինում քանի հատ օբյեկտիվ ունեն պրոֆեսիոնալ։ Շատ կախված է ինչ ոլորտի, օրինակ արտասահմանում մարդը եթե, ասենք, հարսանիք է նկարում, քե լուժ բան չի նկարում։ Ու հարսանիք նկարելու համար իրան, ասենք, պետք է օրինակ երկու օբյեկտիվ կա, որ կարաս հարսանիք նկարես։ Ես 4 օբյեկտիվով եմ հարսանիք նկարում, ասենք։ 18-30։ Դե օրինակ, չգիտեմ, Երվան Զանազանյանը նկարում է 16-35, 24-70, ըստ էության հիմնական իր երկու օբյեկտիվներն է։ Կողքից մեկը է Քրձևյանը քաշատալի։ Ու Երվան Զանազանյանը աշխարհի ամենահայտնի հարսանիք նկարողներից է, հայա։ Ավստրալիայից։ Հա, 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 ես գնացել եմ workshop իր մոտ։ Ես նկարում եմ 4 օբյեկտիվով, որոնք zoom չեն, որոնք fix են, այդ 15 մմ-ը fix, մի հատ բացատրենք։ Դե zoom-ը որ sense-ը սա ֆրստում ես, մոտեցնում հեռացնում, հա, fix-ը չի հեռացում, չի մոտեցնում, ուզում ես հեռանաս, դու պետք է հեռանաս, ուզում ես մոտենաս, դու պետք է մոտենաս։ 4-ը zoom fix օբյեկտիվը հիմնական, որ օգտագործում է։ Այո։ Այսինքն ունեք շատ։ Ես կարամ պարամետրերը ասեմ, բայց ասենք ոչ պրոֆեսիոնալ մարդկանց այդ բան չի ասի, հա։ Դե ասենք կարող է։ Լավ, ֆիշա եմ նկարում 24-14, 51-2, 135F2։ Ահա։ 1-1-ը 85-1-8։ Հա, օքեյ։ Օքեյ։ Հիմա որ ասեցինք օբյեկտիվներ, որ սկսնակ ես, որ արդեն մի քիչ դիրապետում ես, քեզ հիմնականում պետք է 2-3 քանի հատ օբյեկտիվ։ Դու մի հատնել ա հերիք։ Մի հատ որը կամերա էս առում, հետո ինչ որ մի հատ տուֆտա օբյեկտիվ են տալի 18-55 ու լրիվ պրինցիպի սկզբի համար ինքը հերիք ա։ Մյուս օբյեկտիվը որ ես խորդ կտամ առնել, այդ 51-8-ն ա, որը շատ լավ թույլ ա տալիս ավելի մութ պայմաններում նկարել եւ թույլ ա տալիս հետեւի ֆոնը բլուրել, այսինքն ասենց շաղված ա ինքը, ինքը չի երևում հետեւ ինչա կատարում, էլ որ պորտրետների համար օրինակ լավ ա։ Շատ լավ։ Օբյեկտիվների առումով մոտավորապես հասկացանք, իսկ ապարատի պահով հիմա դա էլ հասկանանք, մենք փոխում ենք այն ժամանակ, երբ սկսում ենք։ Եթե ապարատը ձեզ խեղդում է։ Եթե չի խեղդում, եթե դուք իր հնարավորությունները դեռ 100%-ով չեք օգտագործել, հա, երեք հատ չկծրել եք, ասում եք, չէ, ես լավը չես, ուրիշ եմ ուզում, դա սաղ սուտ է։ Հա։ Այսինքն պետք է դրանով այնքան աշխատել, որ վերջնա ինչ որ ստանաս կադրեր, ու զգաս, որ վերջ։ Պետք է իրան մաշես կոնկրետ, կոնկրետ դի մաշես։ Նշանակում դա քանի կադր է մոտավորապես։ 25000։ 25000-ը դա մաշել է։ Սիրողական կամերայի համար դա մաշել է։ Իսկ պրոֆեսիոնալի համար։ Պրոֆեսիոնալի համար իմ կամերան 500000 կադրա նկարել։ Աշխատում է դեռ։ 7 տարվա մեջ։ 7 տարվա մեջ ինքնակալա 500000։ Այսինքն կամերան 7 տարի ծառայում է։ Հա, այդի զարմանալի բան է, որովհետև գարանտիան 150000 կադրա։ Ես երկու հատ ունեմ, հա, ես երկու հատ ունեմ, մեկը ոնց որ փայփայում եմ, հա, այդքան իրան չեմ տանջում, այն մյուսը շամպես տշում եմ, ու ինքը 500000 կադր նկարել է։ Հա, ու թու Canon-ի ջանը սա կարքին աշխատում է, հա։ Ինչ ապարատ է։ Canon 5D Mark 3։ Շատ լավ։ Լավ, հիմա հասկացանք ինչքան ժամանակ, հասկացանք ինչ տեխնիկա, բայց ինչպես։ Ինչ առումով ինչպես։ Ինչպես մենք կադր
բռնենք, այսպես ասած, որ ասում են կոմպոզիցիան, կոմպոզիցիան ինչ է։ Չէ, կոմպոզիցիան դա առանձին մի հատ դաս, մի հատ չէ, քանի հատ դաս է, ոնց մոտավոր մարդը որ հասկանա կոմպոզիցիան ինչ է, ինչի ենք այդքան կարևոր ու ինչու պետք է դրան հետևես, որովհետև պահում ես, նայում ես գեղեցիկ կադրը, ինչու չնկարեմ, բայց ինչին պետք է կադրի մեջ ուշադրություն դարձնել։ Ուրեմն ես դες խորհուրդ տամ։ Ամեն նկարի մեջ պիտի լինի մի հատ գլխավոր օբյեկտ։ Մի հատ։ Ասենք գլխավոր օբյեկտը ո՞րն է։ Այն օբյեկտն է, որի վրա հենց նայում ես, հասկանում ես, որ էսի գլխավորը։ Նկարի վրա նայում ես, հասկանում ես, էս է գլխավոր օբյեկտը։ Եթե նկարի վրա նայում ես, չես հասկանում, որ նա գլխավոր օբյեկտը, ուրեմն վատ։ Okay? Պրիմիտիվ եմ ասում, իհարկե դա դոգմա չի, 100% տենց չի, սա արվեստ է, մաթեմատիկա չի, սիտուացիա կա, որ կարելի է տենց չլինի, բայց սկզբի համար, հա, շատ լավ է, որ դուք տենց նպատակ դնեք ու դրան հետևեք։ Եթե երկինք է կամ ինչ որ լանդշաֆտ։ Շատ լավ, երկինքը թող մեկ չի մի հատ ցիտիկ թռնի։ Չկա ցիտիկ։ Պեյզաժը, landscape-ը, բնապատկերը, հա։ Թող մի հատ եկեղեցի կանգնած լինի մեջտեղը, մեջտեղը չէ՞, իմ քիչ ոսկե հատման մեջ, հա։ Գտեք ամեն անգամ գտեք մի գլխավոր օբյեկտ։ Ու գլխավոր օբյեկտը չպետք է լինի շատ մեծ ու չպետք է լինի շատ փոքր։ Ինքը պետք է լինի ոնց որ հիմա իմ գլուխը կադրում։ Եկեք ոսկե հատումով։ Ոսկե հատումով հասկանանք, ինչու են միշտ լուսանկարիչները կադրը բաժանում մասերի ու 1/3-ով։ Դե սենց ասեմ, պատկերացրեք իմ գլուխը գլխավոր օբյեկտն է եւ ինքը պետք է լինի այ այստեղ։ Այ հիմա։ Ես հիմա վերև եմ գտնվում։ Դու հիմա մի քիչ վերև ես, հա։ Ոսկե հատումից, եթե ես գնամ հետ։ Ու մի քիչ ինձ պետք է մոտենաս հիմա։ Մի քիչ պետք է այսպես։ Մի քիչ էլի չի։ Մի քիչ էլի չնեմ։ Ահա։ Մի քիչ էլ մոտեցի։ Ահա։ Այսինքն։ Այսինքն, մենք հիմա։ Ահա հիմա ես էլ եմ ոսկե հատում, ինքն էլ է ոսկե հատում։ Մյուս երկու ոսկե հատումները ստեղ է, ինչու՞ մի կես ժամ կտևի։ Ահա, բացատրենք դեպի կանանք։ Ահա, այստեղից ուրեմն անցնում են մի հատ գիծենտեղ ու վերևից են անցնում գծերը։ Մենք գտնվում ենք ոնց որ Ոչինչ, հիշեք, սեղ ենք ոսկե հատումները, վсё, երկար է բացատրում։ Մաթեմատիկական հավասարումա դնեմ, լուծեմ։ Արմատ 5 եւ այլն։ Լուսանկարչական ապարատներում կա դա, եթե ուշադրություն դարձնեք, դա միշտ բերում է։ Ինչոր սետ կա են բերում խաչերով, այդ խաչերի վրա ընտրեք։ Դուք միշտ կարող եք դրանից օգտվել, դա ձեզ կուճի։ Ինչու է կարևոր։ Ու գլխավոր օբյեկտը դրեք այդ Ինչու է դա կարևոր։ Դե լեկցիա։ Չէ, կարծ, լեկցիա պետք չի կարծ, ֆիզիկայի մեջ պետք չի խորանա մարդու աչքը, որովհետև դա է բռնում առաջինը։ Դա տալիս է կադրին ներդաշնակություն։ Շատ լավ։ Հենց ուրիշ ոչ մի ձև չեմ կարա ասեմ։ Ամենա ներդաշնակ կետն է, որ եթե կադրը տենց է կառուցած, այդ կադրի վրա նայելուց քեզ հաճելի է։ Սենց ասենք։ Շատ լավ։ Հոգիդ ղուտ է տալիս։ Ձեզ համար որակյալ լուսանկարը ո՞րն է։ Այն լուսանկարը, որի վրա ես կարամ 10 րոպե նայեմ առանց ձանձրանալու, գոնե 10 րոպե, իհարկե կարելի է ավել, բայց ոչ պակաս։ Առանց ձանձրանալու, այդ ժամանակ այդ նկարը լավն է։ Եթե դուք նայում եք ինչ-որ նկարի 3 վայրկյան ու արդեն ձանձրացակ, ուրեմն լավ է։ Իսկ մարդիկ տարբեր են, ճաշակները տարբեր են։ Կարող է դուք կարողանում եք 10 րոպե այդ լուսանկարին նայել, ես չեմ կարողանում, դա ինչպես է։ Դրա համար չկա բացարձակ լավ լուսանկարներ։ Իմ համար սա է լավ լուսանկար, ձեր համար նա է լավ լուսանկար։ Մարդկա սրա վրա կարա 10 րոպե նայի, մարդկա 5 վայրկյան էլ չի կարում նայի այդ նույն նկարի վրա, ասենք օրինակ, չգիտեմ, Ռեմբրանտի Ռեմբրանտ եմ գնացել նայել Կասելի թանգարանում ու 2 ժամ լրվել եմ ես այդ նկարի դեմ ու ամեն ասենք րոպե ես ինչ-որ նոր բան էի հայտնաբերում այդ նկարի մեջ։ Նո ամեն անգամ ինչ որ նոր բաներ բացվում իր տրամադրության մեջ, իր հայացքի մեջ, իր մտքերի մեջ, իր դիրքի մեջ, այդ ամեն ինչ ինչ որ բաներ ասում ինձ։ Եվ ես չձանձրացա այդ 2 ժամը իր դեմը կանգնելով, որտեղ ոնց որ մարդու հետ խոսաս, ոնց որ շատ հետաքրքիր մի հատ զրուցակիցի հետ խոսաս։ Այ տենց ազդեցություն էր թողում իրա, դրա համար է Ռեմբրանտը տենց հանճար։ Շատ լավ, լավ լուսանկարի հիմնական բաղադրիչները ձեզ ո՞րն են, որոնք են։ Ընդհանրապես լուսանկարի բաղադրիչներն են կոմպոզիցիան, մեկ, դա նկարի ոնց որ ողնաշարն է կամ ոսկորներն են, հա։ Ոսկորները պիտի նորմալ լինեն, որ նոր մնացածը նորմալ լինի։ Թե ոսկորները լավը չեն, մնացածը լավն է, ծավ արդեն եկա չկա լավ նկար։ Կոմպոզիցիան է լավ նկար, բանա։ Երկրորդը լույսը, օրինակ, լույսը տրամադրություն է ստեղծում, հա, ավելի մռայլ է, թեթև է, լուսավոր է, ուշ է, մուշ է եւ այլն։ Երրորդը սյուժեն է, ինչ է կատարվում նկարի մեջ։ Հա, ինչ որ հետաքրքիր բան կատարվում է, թե չի կատարվում։
այն ինչ որ ընդեղ նկարված է որպես բովանդակություն ինքը հետարքիրա թե չէ։ Եղավ։ Երրորդը օրինակ սյուժեն երրորդն էր, չորրորդը, հա, կներեք։ Չորրորդը դա ոնց որ էմոցիոնալ ազդեցությունն է նկարի, հա, ինչ էմոցիա է ինքը ձեր մեջ առաջացնում, ինչ էմոցիայի էմոցիոնալ վիճակում են գտնվում են մարդիկ, որոնք ընդեղ ինչ որ գտնվում են։ Հինգերորդ օրինակ խորը փիլիսոփայական իմաստ, արդյոք այդ նկարի մեջ կա ինչ որ մի հատ շատ խորը միտք, որը միանգամից այսպես ակնհայտ չի երևում, բայց օրինակ նայելու ընթացքում, ոնց որ նկարը կարդալու ընթացքում դու այդ միտքը զետեղում անջատում ես նկարից եւ սկսում ես դրա մասին մտածել։ Ամենախորը նկարները տենց են։ Չէ, դե պասպորտի նկարը խորը փիլիսոփայական իմաստ չունի։ Մենք խոսում ենք բացառիկ դա։ Հա, հա։ Հիմա եթե ինչ-որ մեկը հարսանիք է նկարում, օրինալի պրիմիտիվ բանի վրա օրինակ բերեմ, ասենք հարսանիք է նկարում, հիմա եթե նայում ենք այս հարսն այս փեսը, հասկացանք, որ այս փեսենը, հա, հասկացանք, որ այս հարսն է, հա, դե հերիք է, էլի։ Դե այդ պրիմիտիվ մակարդակի հարսանիք նկարողա գրդոն չի տեքսը։ Հիմա եթե այդ լավ լույսա դրած, լավ կոմպոզիցիա արած, հասկանում եք, հետաքրքիր սյուժե կա, դու էմոցիաներ առաջացնում, դու իրոք հասկանում ես, որ այս հարս ու փեսան իրար սիրում են, ոչ թե ընտեշեշ կայնել են, որովհետև լուսանկարիչ ասելա դու ստեկայինի, դու էլ ընդեկայինի։ Հասկանում եք, դուք տեսնում եք իրանց էմոցիաները, այդ էմոցիաները ձեր մեջ արձագանք են գտնում, չէ՞, այդտեղով արդեն քիչ ավելի ոնց որ մակարդակ ունեցող նկար, հա, եթե մի հատ էլ մեջը մի հատ է փիլիսոփայական իմաստ եղավ, դա հենա պրծավ էլի, վсё, վարպետ մարդա։ Այսինքն հին բաղադրիչ, հիմնական։ Նո, հիմնական, հա։ Լույսի մասին չխոսեցինք, եկեք մի քիչ լույսի, ոնց հասկանանք լույսը լավն է թե վատն է։ Լավ լույսը ո՞րն է, վատ լույսը ո՞րն է, որովհետեւ օրինակ շատերը ցերեկը ժամը 2-ին կանգնում են արևիտակ ու նկարվում են ու կարծում են, որ դա շատ լավ լուսավոր նկար է։ Մի հատ լույսին կարճ, ինչքան կարող ենք, այսպես թեթև անդրադառնանք լույսը, լավ լույսը ո՞րն է։ Կարամ կարճ ասեմ, արևիտակ մի նկարեք մարդ։ Այսինքն, բավարար է։ Շատ վատնա, արևի լույսը շատ վատնա։ Ստվերում նկարեք, ստվերը մթություն չի։ Ստվեր դեմքին, որ ստվեր լինի։ Արևի ժամանակ դեմքին առաջանում է շատ անդուր ստվերներ, քթիտակ մի հատ սև ստվեր է, այս աչքերը դառնում են սև ծակեր, սենց մեջ աչք չի երևում։ Արևի տակ կանգնած մարդը սենց հալնում աչքերը, դառնում է չինացու հայացք։ Դրա համար պետքի արևի տակ ոչ մարդ նկարել։ Տարեք ստվեր, ստվերում հանգիստ է, մարդը նորմալ է, իր դեմքին փափուկ հաճելի լույս է անգնում։ Ստվերում շատ ավելի հաճելի է։ Սենց ասենք, ես շատ պրիմիտիվ եմ ասում, իհարկե շատ ավելի խորն է, շատ ավելի կարելի է խորացնել եւ այլն։ Հիմա ես ժամանակ չկա, դա համար կարճ սենց 4 խորուրդներ եմ տալի առանց բացատրելու ինչու է տենց պետք։ Ու ֆոտոդպրոց որ կա կբացատրեմ, բայց սենց այս ֆորմատով չեմ կարա։ Ֆոտոդպրոց ասեցիք, որտեղ սովորեն մարդիկ։ Դե կա ֆոտոդպրոցներ։ Իմ մոտ կա ֆոտոդպրոց, ուրիշ մարդիկ էլ կան։ Դե գումարը տենց մեծ գումար չի։ Հիմա շատ-շատ համացանցում բազմ համացանցով կարելի է սովորել, YouTube-ում Տիտիլոն բան կա, այդա բանը։ Կան ինչ որ մարդիկ, ում որ խորհուրդ կտա։ Հա, ես առաջինը խորհուրդ կտամ զարգացնել ձեր սեփական խելքը, շուտ ջան։ Սովորեք ինչպես պետքա մտածել առաջի հերթին, սովորեք մտածել։ Մաթեմատիկա սովորեք, որտեղ իրանց լավ ոչ մեկ մտածողություն չի սովորացնում։ Երկրորդը, այդքանը արեցիք, հետո գնացեք սկսեք սովորել ոնց են ձեզ մանիպուլյացիա անում։ Որտեվ իմիկվա սա քաղաքականություն ու ինտերնետը սա մանիպուլյացիա է։ Ձեզ ֆրծնում են, դնում են ջեբները։ Հիմա դուք պիտի կարողանաք տարբերեք, այս մեկը այս մի քաղաքական գործիչը խոսում է, տակը բանկա թե մանիպուլյացիա, իսկ որեն մեկն է խոսում տակը բանկա թե մանիպուլյացիա։ Հետո այտենց դուք սովորեք մանիպուլյացիան ճշմարտությունից տարբերել։ Երբ որ սովորեք, արդեն կարա կարխային ընկնեք ինտերնետներում ու բավական լավ կտարբերեք, արդեն ով անդե ֆրսնում, իսկ ով ռեալ ինչ որ բան ասում, էլի։ Բայց հնարավոր է ինտերնետի YouTube-ի անռոլիկների շնորհիվ ինչ որ հասնել որոշակի մակարդակի։ Դե ասենց ասեմ, ես ինքնուս եմ։ Բայց ես ռոլիկներով չեմ սովորել, ես գրքերով եմ սովորել։ Այն ժամանակ այդպես ռոլիկներ այդքան չկար էլի։ Գրքերով եմ սովորել, հոդվածներ կարդալով եմ սովորել, ժուրնալներ էի դուրս գրում եւ այլն եւ այլն։ Իսկ մենթոր ինչ որ մարդ, որը ձեզ օգնել է, որը ձեզ խորհուրդ է տվել, որովհետեւ շատ կարեւոր է, դու նկարում ես, քեզ դուր է գալիս, կողքիններիդ մամայիդ, պապայիդ ցույց ես տալիս, իրենք ասում են՝ «Վայ բալես, ես ինչ լավ բան ես նկարել»։ Այն մյուսին եւ այլն բոլորին դուր է գալի, քո ընկերուհուն ես նկարել, ընդհանրեն կամ ընկերուհը իրեն շատ դուր է եկել, բայց ո՞նց հասկանաս, արդյոք դա լավ լուսանկար է, թե ուղղակի ընկերները, ծանոթները թե ուղղակի իրենց դուր է եկել եւ դա։ Դե ես ասացի, հերթով սկսեք սաղին ցույց տալ, եթե ինչ-որ մեկը կարա դրան 10 րոպե կա, նայի առանց ձանձրանալու, ուրեմն կարք
մարդկին նկարեք, կարե։ Այս դարում ոչ մի 10 րոպե նկարի։ Ուրեմն, ահա, ուրեմն լավը չի այդ նկարը։ Լավը չի, այսինքն երկար նայ, սովորական թերթելու մի վարկյանից ավել մի քիչ երկար նայ, եթե նայում եմ, ուրեմն հետաքրքիր է։ Մենտոր որտե՞ղ ճարենք։ Ես մենտոր չունեի։ Ինձ միշտ հարցնում են այս ինտերվյուների ժամանակ, բա դժվար չի լուսանկարչություն սովորելը, բան եւ այլ, ժողովուրդ քվանտային մեխանիկայից հետո մնացածը տունտունի կա։ Ձեզ համար։ Էս որ, հա, իմ համար, то есть էս որ ասում եք գնացեք սկզբից մտածել սովորեք, հետո նոր մնացածով զբաղվեք, դրա համար եմ ասում։ Երկրորդը, ուսուցիչ, ինչու՞ն է իր դերը։ Ուսուցիչը կարա կարճացնի ձեր ճանապարհը։ Հիմա եթե դուք պիտի գնայեք, ցենց գնայեք, այս սխալանեք, այն սխալանեք, ֆլան ֆստան, ասենք, չգիտեմ, 2 տարի տևեր այդ ամեն ինչը, եթե ուսուցիչ ունենա, կտևի, չգիտեմ, կես տարի, մի տարի եւ այլն, ավելի քիչ։ Ինքը ուղակի կարճացնում է, ոնց որ միանգամից ձեզ նենց բան անում, զգուշացնում է, այսպես ասած, հնարավոր սխալների մասին ու ճիշտ ուղղությունն է տալիս, եւ դուք ոնց որ ավելի արագ եք սլանում այդ ճանապարով։ Ուսուցիչ ունենալու նպատակը դա է։ Դա չի նշանակում, որ ուսուցիչը պարտադիր է, մարդկա կարտադիր է, մարդկա չէ։ Դրա համար չեմ կարող 100% ինչ-որ ասեմ, հա կամ չէ։ Շատ լավ, սխալներ ասեցինք։ Ինչ հիմնական սխալներ են անում սկսնակները եւ ինչպես խուսափել դրանից։ Ամենատուֆտա սխալը, որ սաղանում են, նկարում են կենտրոնական։ Այսինքն գլխավոր օբյեկտը, ինչ որ ուրանք ուզում են ական, դրում են կադրը կենտրոն։ Մի դրեք կենտրոն։ Դա ամենահիմնական սխալն է։ Ամենահետաքրքիր նկարելու ձևն է։ Հետաքրքիր չեն այդ նկարները ուղղակի։ Ու իրանք ներդաշնակ չեն, իրանք շատ ոնց ասեմ, ձանձրացնող են։ Ուրիշ բառ չունեմ, ասեմ, կյանք չկա այդ նկարների մեջ։ Այդ իմ ասած ոսկե հատումը դրեք, ինչ կթարմանա։ Շատ լավ։ Մյուս հիմնական սխալը, բացի կոմպոզիցիայի սխալը, դա հա, ես իմ քիչ բարձ սխալա։ Տեսեք, աշակերտուհիս բերումա տնային է տալիս, ինձ ցույց է տալիս։ Ուրեմն սենց երեխայ է նստած կադրի ներքևի մասում, կալյասկայի մեջ, հա, ու այդ երեխայի վերևը գտնվում է մի հատ սենց ահռելի, սենց ուղակի ան երևակայելի չափերի մի հատ կներեկացած քամակ։ Հիմա ես այս աղջիկան ասում եմ, աղջիկ ջան, մի տեսակ այս քամակը շատ մեծ է ու ճնշում է վերևից այս երեխային, էլի ասում եմ, բայց ես այդ քամակը չէի նկատել։ Այսա հիմնական սիրողական սկսնակների եւ ոչ միայն սկսնակների, շատ նաեւ զարգացակների սխալն է։ Իրանք չեն տեսնում կադրը որպես ամբողջություն։ Իրանք իրանց ամբողջ ուշադրությունը սևեռում են իրանց գլխավոր, այսպես ասած, օբյեկտի վրա, ու վերջ այնտեղ կողքից ինչա կատարվում, իրան չի հետարքրում։ Այսինքն ֆոնը կարևոր է։ Հա։ Ֆոնը ամենակարևոր բաններից է։ Առաջի բանը կարևորը դա դեր գլխավոր օբյեկտ է, երկրորդ թե ինչա գտնվում, հետևը ինչա իրան շրջապատում, եւ այն ինչ որ իրան շրջապատում է, պետք է օգնի կադրի գաղափարին, մտքին, էմոցիային եւ այլնին, ոչ թե խանգարի։ Հասկանում եք, այդ ճոճիկի քամակը ոչ մի կապ չունի այս երեխու հաճելի ժպիտի հետ, օրինակ։ Շատ լավ։ Հիշեցնեմ, դուք նայում եք Մայքիձի հարցերը մասնագետին։ Լուսանկարիչ Սուրեն Մանվելյանին կարող եք գրել ձեր հարցերը մեկնաբանությունում, եթե ունեք հարցեր։ Իսկ ես հաջորդ հարցին անդրադառնամ երեխաներին։ Հիմա շատ երեխաներ օգտվելով հեռախոսից եւ այլն, եւ քանի որ շատ հիմա տարածված է Instagram-ում գեղեցիկ նկարներ տեղադրել եւ այլն, շատ են հետաքրքրում լուսանկարչությամբ։ Այ երեխաների մոտ ինչպես հասկանալ, որ դա իրենն է, որ դա կարող է զարգանալ ու դառնալ լուրջ հետաքրքրություն, եւ ինչպես օգնել, ուղղորդել, որ իրենք այդ ուղությամբ շարունակեն իրենց գործունեությունը։ Երեխաներին կարամ ասեմ, մենակ մի բան, կարևորը հավես ստանաք։ Մնացածը կարևոր չի։ Հիմա այն ինչ որ պետք է, այսպես ասած, վարպետանալու համար, դա շատ մի քիչ բարդ գիտելիք, հա, որի կարիքը այդ պահին, այդ ասենք ջեմ 5 տարեկան երեխայ կամ չգիտեմ 10 տարեկան երեխայ, իրանք նկարում են, իրանք հենա ավելի հավեսի պրոցեսի մեջ են։ Այդ թե թող է դա իրանք հավեսը ստանան։ Ստեղ խնդիրը այն չի, որ ասենք հա կարող է առանձին ինչ որ հանճարեղ բացառություններ կան, որ 10 տարեկանում արդեն թույն նկարում են, մոտ տենց աշակերտ կար մի հատ 10 տարեկան նկարում էր, բայց փորձը օրինակ իմ փորձը ցույց է տալի, որ միջև 14 տարեկան երեխան այդքան հլը դեռ իր մտային ապարատը այդքան զարգացած չի, որ լիակատար մտնի այս ոլորտ։
Մոտորպես 14-ից կարելի է այսպես լիակատար մտնել։ Ես արդեն ես ունեցել եմ բազմաթիվ աշակերտներ եւ ավելի ցածր տարիք եւ 10 տարեկան եկի, 12 տարեկան եկի, 14 տարեկան եկի։ Այդ 14 տարեկանները մնում են։ Այն դրանից ավելի ցածր տարիքի երեխեքը իրանք երկար չեն մնում։ 1 2 3 10, հհ 10 10։ Մենակ մի հատ 10 տարեկան երեխա կար, որ փայլում էր, ու հիմա մի հատ 12 տարեկան երեխա ունեմ, էլի որ փայլում է, Ղարաբաղցի շատ խելոք երեխա է։ Ու դա բացառություններ են, դա բացառություններ են, հիմնական երեխեք չեն ձգում, էլի։ Այսինքն պետք է նաև ինչ որ մտա հորիզոնը զարգացած լինի, որպեսզի կարողանա մտածողությունը, ես կասեի։ Այսինքն գիտեք ոնց, երեխեքի մոտ ավելի շատ էմոցիան է իրանց կառավարում, քան միտքը։ Եթե դու միտք ես ասում, որ այսինչը սենց է պետք, ինքը չի կարողանում իր միտքը կամքի հետ կապի եւ գնա միանգամից դա իրագործի։ Դա ավելի բարձր տարիքի բան է, երեխու բան է։ Սենց ասենք, միջև սեռական հասունացում երեխայի մտա հորիզոնը, երեխայի մտածելակերպը ու մտածողությունը ինքնուրույն չի։ Դա ավելի շատ ծնողների կրկնօրինակն է։ Դա ինչ ինքը ծնողներից ստացել է, դա էլ տենց գլորում է։ Որպեսզի ինքը ինչ-որ բան սովորի ինքնուրույն լուսանկարչություն օրինակ, որը դառնում է նաև կոնկրետ, ոչ թե ուղղակի գիտելիք, այլ ինչ-որ կոնկրետ հմտություն, դրա համար իրան պետք է այդ մտքից միջև սեփական կամք ճանապարհը անցնել։ Այդ ճանապարհը ինքը կարող անցնի, եթե արդեն այդ մտածողությունն էլ կամքն էլ ինքնուրույն են, իրանն են, ծնողներին են։ Իսկ դա տեղի ունում սեռական հասունացումից հետո։ Շատ լավ։ Հենց մանկավարժական ակնարկ։ Հիմա ծնողներին, այսպես ասած, օգնենք, ինչպես ընտրել լավ լուսանկարիչ երեխաներին կամ այլ ինչ որ միջոցառում լուսանկարելու համար։ Ինչ ինչ որ չափանիշներ կան, որ ելնելով դրանից պարզ է, որ պետք է նայեն աշխատանքները լուսանկարչի, պորտֆոլիոն այսպես կոչված, ու ըստ դրա կողմնորոշ են, բայց կա ինչ որ չափանիշներ, որ կարող են ասեն, ահա, Սուրեն Մանվելյանը ասեց սա։ Դե ամենաառաջինը դուք ամենակարևորը ասեցիք, պորտֆոլիոնն է դա։ Այսինքն դուք պետքա նայեք այդ մարդը ոնց է նկարում։ Խնդրեք ինքը օրինակներ ուղարկի, հա, կամ սայթում լինք տա, ցույց տա, որտեղ են դրած դրա օրինակները։ Ու ցավոք սրտի մի հատ շատ կարևոր պահ, Հայաստանում շատ զարգացած գրագողությունը։ Այսինքն քի խալխի նկարները դնում է ու ասում է «ես իմն եմ»։ Հիմա դու չես կարող ընգնես աչ ու ձախ ու պարզես է Իրաննա թե Իրանը չի։ Շատ հեշտ ձև կա պարզել, գիտեք։ Նկարի վրա ինտերնետում դրած նկարի վրա աչ կլիկ եք անում ու գրում եք search by Google։ Image search by Google, այսինքն գտնել, որոնել այս նկարը Google-ով։ Այո։ Եվ Google-ը սկսում է որոնել։ Հա, ու դուք շատ արագ հասկանում եք, էս Իրաննա թե Իրանը չի։ Որտեւ եթե վերում ա ուրիշ լուսանկարչի էջի վրա դա դրած է, երրորդ լուսանկարչի էջի վրա դա դրած է, դուք հասկանում եք, որ դա գողացած նկար է։ Հետո որպես կանոն գողացած նկարների վրա հենց անմիջապես լուսանկարչի գրած անուն ազգանունը կտրում են։ Երբ որ Google-ով բան ես անում, փնտրում ես, ինքը վերում է, որ այնտեղ ամբողջականը ու տենց կայլա հեղինակությունը իրոք բարձել եւ այսինքն տենց խափեբաներին գցել մի կողմ էլի, հա։ Ուրիշ մյուս ասպեկտն է, որ շատ անգամ պորտֆոլիո դնում են, ասենք, ամենաստացված նկարները։ Ասենք ինքը, չգիտեմ, 10 անգամ ֆոտոսեսիայանում, մի ֆոտոսեսիայի ժամանակ մի հատ լավ նկար եղավ, ինքը այդ մի հատ նկարը կդնի, բայց այն մնացած 9-ից ֆոտոսեսիայից ոչ մի բան չի դնի։ Դրա համար նաև խնդրեք լուսանկարչի ձեզ ուղարկի ամբողջ ֆոտոսեսիայի, այնենք, ընտրած 10 հատ նկար կամ 20 հատ նկար, հա, որ դուք ընդհանուր պատկերացում կազմեք։ Ու էլի աչ կլիկով կարաք ստուգեք այդ Իրաննա թե Իրանը չի։ Ուրիշ հանդիպեք այդ լուսանկարչի հետ։ Դրանից ուժեղ բան չկա։ Դուք որ մարդու հետ հանդիպում եք, այդտեղ շատ կարևոր պահ կա։ Ձեզ պիտի լինի հաճելի այդ մարդու հետ շփվել։ Այդ մարդը կանցկացնի ձեզ եւ ձեր երեխայի, ձեր ընտանիքի հետ ինչ-որ ժամանակ, չէ՞, ինչ-որ այդ մի ժամն է, երկու ժամն է, որ ինքը պիտի գա ֆոտոսեսիանանի։ Դից պիտի լինի, որ ձեզ հաճելի լինի այդ մարդու հետ այդ ժամանակ անցկացնել։ Ձեր երեխային պիտի հաճելի լինի այդ ժամարթու այդ ժամանակ անցկացնել եւ չլինի ինչ որ հաճ զգացում, այլ վերջապես դրանից պրծանք։ Հա, դրա համար շատ կարեւոր է անձնական կոնտակտից ճիշտը չկա։ Հա, ես նույնիսկ ցենց ասեմ, յատ հյուրանոց կա Իբիս, հա, իր գլխավոր մենեջերը, որը ֆրանսիացի էր, ինքը ուզում էր լուսանկարիչ պատվիրեր։ Ինքը սկզբից անձամբ հանդիպեց 20 լուսանկարչի հատ-հատ բոլորի հետ խոսալով, ով կարար անգլերեն կարար, ով չէր կարա թարգմանչով։ Հետո նոր ինքը գնաց իրանց պորտֆոլիոները նայեց։
Այսինքն ստերին կասմա իմ համար շատ կարևոր է սկզբից ես անձնական, անհատական տպավորություն ունենամ մարդուց։ Հետո նոր ես ծանոթանամ ոնց է ինքը աշխատում։ Հասկանում եք, ես շատ հզոր միջոց է, հա։ Միջոյելուց օգտվեք, եթե որոշել եք ինչ որ հետաքրքիր ֆոտոսեսիա անել։ Դուք մանկական լուսանկարիչ չեք, բայց բավականին շատ լուսանկարներ ունեք։ Օ, ես ինչ որ բանի լուսանկարիչ չեմ։ Ես ամեն ինչի լուսանկարիչ չեմ։ Ես ինչ ասեք նկարում եմ, հա, էլ հարսանիք, էլ ծնունդ, էլ կնունք, էլ պորտրետ, էլ չգիտեմ ինչ ասեմ, նատյուրմորտ եմ երևի քիչ նկարում, ռիպորտաժ եմ նկարել ինքը իմ կյանքում, Երևան ամսագրում է աշխատում 5 տարի, ընդեղ ընդպես ինչ ասես նկարում է, բայց աշխարում երևի ամենահայտնի իմ աչքերի նկարներով։ Մենք անպայման կտեղադրենք այս տեսանյութից հետո այդ նկարները։ Հիմա ինչու հարցրեցի, որ մանկական լուսանկարիչ չեք, բայց լուսանկարում եք, երեխաներին լուսանկարելիս ամենաբարդը ինչն է։ Ամեն ինչ երեխայի ամենակարևոր բանը երեխայի հետ կոնտակտ հաստատելն է։ Եթե դուք ունեք երեխայի հետ կոնտակտ, դուք կնկարեք, եթե չունեք, դառնում է սարսափելի տանջանք, որտեղ երեխան ըստ էության դա բավական անկառավարելի եակա, հա, ոնց որ ասում են, сердце путь к сердцу мужчины лежит через желудок, հա, տենց էլ путь к сердцу ребёнка лежит через мать, через мать. Առաջինը դուք պետք է ունենաք կոնտակտ մոր հետ։ Եթե մոր հետ կոնտակտը ստացվեց, հա, շանս կա, որ երեխայի հետ կստացվի, բայց դա թե չի նշանակում, որ կստացվի, հա։ Հետո պետք է փորձեք կոնտակտ անել երեխայի հետ։ Ըստ էության դա լուրջ մանկավարժի հմտություններ է պահանջում։ Լուրջ մանկավարժի հմտություններ է պահանջում։ Բարձ նկարահանումը երեխայի ո՞րն է եղել։ Տեսեք, մի անգամ մի հատ երեխայի նկարում, որի ծնողը Ամերիկայում էր, եւ տարիներով ինքը Ամերիկայում էր, երեխան մեծանում էր տատիկ պապիկի մոտ առանց մոր, եւ երեխան մի այլ կարգի լկստված էր, մի ուրիշ ձևի։ Ինձ մայրը պատվիրում էր ընդեղից տեղ ֆոտոսեսիա, որ ես երեխուն նկարեմ, ինքը այդ նկարների վրա նայ կարոտա առնի, ասենց ասենք։ Ոբշիմ, ահա որ բացարձակ անկառավարելի երեխա էր, եւ միակ միջոցը ես ասացի, բանա, եկեք հարցը հեշտ լուծենք, էլի գնանք, ասենք մանկական ինչ որ դամս կարուսելներ, բաներ, հա, ու թող երեխան ընդեղ իր համար խաղա ինչքան ուզում է, պետք չի հատուկ իմ համար ինչ որ բաներ անել, ես կողքից ինչ պետքա կնկարեմ, տենց ու վիտոգի ստացվեց, հա, շատ հավես նկարներ եղա, որտեղ երեխան ինձ ընդհանրապես բանի տեղ չէր դնում, ինքը իր խաղերի մեջ էր, հա, շատ լավ որոշում էր։ Որպես հիմա էլ գանք հարսանեկան լուսանկարներին, հարսանիկը այնպիսի օր է, որ բոլորին շատ կարևոր է այդ օրը իրենց ուզածով, ամեն ինչ այսպես իրենց երազածով, ավելի շատ հարսի, քան պեսայի, այ ինչն է առանձնացնում հարսանեկան լուսանկարը, ու ձեզ մոտ շատ ունիկալ, շատ հետաքրքիր լուսանկարներ կան, ոչ ստանդարտ։ Մերսի, մերսի։ Ու մի քիչ դրա մասին էլ խոսենք, եթե կարելի է։ Տեսեք, ըստ էության հարսանիկը այն հազվադեպ միակ օրն է, հույսով ենք միակ օրն է ձեր կյանքում, երբ որ դուք ինչ որ տենց հանդիսավար կերպով նշում եք ձեր միասնությունը, ձեր սերը։ Ըստ էության ամենակարևորն է հարսանիքի ժամանակ այդ սերն է, հարս ու փեսի միջ, փեսայի միջև, որը պիտի արտահայտվի նկարների մեջ։ Իհարկե հայկական հարսանիքի գժանոցի մեջ դա միշտ դժվար է արտահայտել, հա, բայց դրա համար էլ գոյություն ունի լուսանկարիչ, որը ստեղծում է այնպիսի պայմաններ, որտեղ դա կարող է արտահայտվել, հա։ Մի հատ կարևոր պահ կա այստեղ, երբեմն լուսանկարիչներ իրենց վրա շատ մեծ դեր են վերցնում ու սկսում են ղեկավարել, այստեղ կանգնեք, այստեղ եկեք, այնտեղ, դա ճիշտ է թե սխալ է։ Տեսեք, հարսանիքի մեջ կա տարբեր հատվածներ, օրինակ եկեղեցում բնականաբար լուսանկարիչը ոչ մի բան չպետք է կառավարի, քահանան պետք է կառավարի, չէ՞։ Տենց էլ ասենք ֆոտոսեսիայի ժամանակ, որը զուտ ֆոտոսեսիա է, այդ այնտեղն է, որտեղ լուսանկարիչը պիտի կառավարի, որտեղ լուսանկարիչն է ասում, այ եկեք գնանք այնտեղ, այնտեղ լավ լույս է, եկեք այնտեղ կանգնենք, հետո ստեղծում է տրամադրություն, ստեղծում է իրավիճակ, ինչ որ բան, որ ասենք այդ իրանց էմոցիաները արտահայտվեն, դու էլ նկարես։ Հարս ռեստորանի ժամանակ էլի չի որոշում, կամ որ ոչինչ չպետք է խառնվի անընդհատ լուսանկարիչը հարսանիքի մեջ, դա շատ ոչ պրոֆեսիոնալ մոտեցում է, հատկապես երբ որ մի բանը ասենք չի ստացվել նկարել, ասում է, վայ մի հատ էլ արեք, չստացվեց, վայ ղշտերը մի, այս բարդի թերթիկները հավաքեք, մի հատ է գցեք, չհասցրեցի նկարեմ, էլի հատ էդ, այտենց աբսուրդներ պետք չլինեն, էլի պետք հասցնես, եթե չես հասցրել, ուրեմն փայտիկ վերցրու մի հատ, փայտիկին վերադարձ, այո։
Մի հատ էլ այսպիսի խորուրդ, հիմա քանի որ շատերը սելֆի են անում եւ այլն, ի՞նչ դիրքերում նկարվեն ընդհանրապես, որտեղ մարդիկ ամենատարածված լուսանկարելու ընթացքում իրավիճակը, որ մարդը միանգամից փակվում է, լարվում է, ինչ որ արհեստական իրավիճակի մեջ է հայտնվում, դեմքի արտահայտությունն է փոխվում, մարմնի ընդհանուր դիրքն է փոխվում, ի՞նչ այսպես ասած դիրք խորհուրդ կտաք, որպեսզի մարդ այդ դիրքով նկարի ու ինքը շահավետ դուրս գա նկարում։ Շատ կարճ խորհուրդ, գրում եք Google-ում, ինչ դիրքերում է լավ նկարվել, եղավ, անգլերեն ցանկալի է, այ ինչ բերեց այ դիրքում է նկարվել, որտեվ այդ մի հատ առանձին դասախոսություն է, չեմ կարող ասեմ, նստած վիճակում, օրինակ, պետք է 45 աստիճան դեպի լույսը, կամ չգիտեմ, ձեռքերը չխաչել, կամ ներքև չնայել, չկան ընդհանուր սկզբունքներ, չկան, տենց ես չեմ կարող ասեմ, շատ անհատական է, նայած ինչ հա ուզում արտահայտի նկարվողը, հա, օրինակ հիմա ես նստած եմ հանգիստ պոզայում, հա, ես լարված չեմ, եթե ես այսպես նստեմ, հա, ես ցույց եմ տալի, որ ես լարված, ես նույնիսկ պաշտպանվում եմ, հա, դուք ինձ վրա եք տալի, ես էլ պաշտպանվում եմ, մի հատ էսենց եմ անում, չէ, եթե ես այսպես եմ նստած, ձեռքերս բաց, հա, հանգիստ, նշանակում է ես ռելաքս եմ, ես հանգիստ եմ, ես լարված չեմ, ես ոչ մեկից չեմ վախում եւ այլն, հա, եթե ես այսպես եմ նստած, ուրեմն ես ագրեսիվ եմ, չէ, վրա եմ տալիս, այսինքն պոզան այդ մի հատ լեզու է, հասկանում եք, ոնց եք դուք սովորում հայերեն շարադրություն գրել, չէ, կամ ռուսերեն շարադրություն գրել, այդտենց էլ պոզաներն են, իրանք շարադրություն են, ինքը լեզու է, այդ լեզվով պետք է կանաս շարադրություն գրես, դա առանձին ուսումնասիրելու հարց է, դա ասենց ինչ որ մի հատ երկու հատ հարցով հարցը չի լուծվի, բայց գոնե խորհուրդ տանք, վերևից են շատերը նկարում ու տակից, ո՞րը չանեն, կամերան նկարվող հատվածի մեջ տեղը պետք լինի, հիմա ասենք մեզ նկարվում ենք այստեղից միջև ստեղ եւ կամերան պետք գտնվի այս հատվածի մեջ տեղ, այսինքն այստեղ, հա, հիմա եթե ես ինչը կադրի մեջ տեղնա, ուրեմն լավ է ամեն ինչ, всё, շատ լավ, այդ դեպքում դեֆորմացիա չի լինում, եթե վերևից եք նկարում դեֆորմացիա լինում, ներքևից եք կամ դեֆորմացիա լինում, այսինքն ցանկալի է կամերան որ էստեղ լինի, իսկ եթե այդ դիրքում ինքը իրեն դուր չի գալի, ավելավը իջեցնել թե բարձրացնել, գիտեք ինքն իրեն դուր չգալը, դա արդեն sense լուրջ հոգեբանական, չասենք հոգեբուժական խնդիր, շատ բարդ է նկարել, ընդհանրապես մի կոմպլեքսավորվեք, դուր եկեք ինքներդ ձեզ, դրա մեջ ված բան չկա, Ես սիրում եմ իմ կլիենտին, ոնց ինքը կա, օրինակ, չգիտեմ, եկա հարց ալնում, վայ ինձ կողքից մի նկարի քիցս, չգիտեմ, սենցա։ Այմար իմ ուշքը գնում է քո քթի համար, քեզ ինչ ա եղե։ Հա։ Շատ լավ, մի քիչ էլ անդրադառնանք, լուսանկարները արեցինք, վերջացրեցինք, բա հետո ինչպես ենք մշակում, որ ծրագրերն ենք օգտագործում, արդյոք հիմա շատ տարբեր ծրագրեր կան, արդյոք պետք է շատ մշակել, թե ընդհանրապես պետք չէ մշակել, մի հատ այս մասին էլ։ Մշակելու հարցն էլ շատ բարդ է, որովհետև իրականում ոչ մի կամերա չի տեսնում գույները այնպես, ինչպես աչքնա տեսնում։ Այդ սկսենք դրանից, ոչ մի կամերա չի տեսնում։ Դրա համար իրականությունը ճիշտ փոխանցելը ըստ էության չի ստացվի ոչ մի կամերայով 100%-ով։ Ու դա էլ ասեմ, պետք չի 100%-ով ճշմարիտ փոխանցել։ Դա պետք է մի հատ մենակ դատա բժշկական կրիմինալիստիկայի մեջ, հա, մնացած արվեստի ոլորտներում ոչ մեկ 100%-անոց ճշտապահություն չի պահանջում։ Դրա համար կան ընդունված ֆոտոշոպային մշակման ձևեր, որոնք, ասենք, թեթև գույներն ա ուժեղացնում, թեթև կոնտրաստն ա փոքրացնում, մեծացնում եւ այլ եւ այլն, խոսքը չի գնում ինչ-որ սուպեր արտահայտված, ինչ-որ ցենց խեղտած գույներով, ես իմնչի մասին, էլի։ Բայց Photoshop-ը բարձրագիր է շատ, այտենց չես կարա նստես մի ռոպեում սովորես, չնայած խորհուրդ կտամ, YouTube-ում լիքը ծրագրեր կա, կարաք նստեք, զբաղվեք, կամաց-կամաց սովորեք։ Այ մշակման սահմանները, ինչքան արժի մշակել, ասենք, շատ եմ մշակել, քիչ եմ մշակել, այսքանը հերիք ենք անել, այստեղ ճաշակի հարց է։ Դրա համար առաջինը մի վարքան, առաջինը, որ ասի զարգացրեք ձեր մտածողությունը, երկրորդը զարգացրեք ձեր ճաշակը, ոչ մեկ չի կարա ձեզ զարգացնի, ձեր փոխարեն ձեր ճաշակը։ Հարցը տվեք Աղաբեկյանը, հարցնում է, հիմա շատ են Photoshop օգտագործում, գույներն են շատ վառ սարքում ու շատ տարբեր էֆեկտ, արդյոք դա լավ է նայվում։ Չկա լավ ու վատ, այդ մարդը իր նպատակին հասնում է կամ չէ, այդ մարդուն տենց հա դուր գալիս, հիմա ձեր զուր չի գալիս, մի նայեք իր նկարները, ոչ մեկ չի ստիպում, ձեզ դուր ա գալիս, նայեք, վերջացավ։ Նույնը իմ մաս ինձ շատ անգամ հարցնում են, «Էս ինչը լավ լուսանկարիչ է թե՞ չէ»։ Այ մարդ, իմ համար կարող է լավն է, քո համար վատն է։
կամ հակառակը, հասկանում եք, այսինքն ձեզ դուր է գալ իր նկարներ, ուրեմն լավն է, ձեզ դուր չի գալ իր նկարը, ուրեմն վատն է, վերջացավ։ Իմ կարծիքը ոչ մի կապ չունի։ Ճաշակ, որ ասում եք զարգացրեք, ո՞նց զարգացան մարդիկ։ Վայ, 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 թարգեք այդ Facebook-ի դեմ նստելը, գնացեք մտեք, չգիտեմ, Louvre-ի թանգարանը, 3D բանկա կոմպի մեջ կարակ մտնեք, ինտերնետով սախ Louvre-ը նայեք, հա։ Մտեք բանը, հունական բանը նայեք, արվեստը նայեք, մտեք ռենեսանսի արվեստը նայեք, տեսեք օրինակ ինչ գույների համադրություն կա, ինչ դիրքեր կա, ինչ գույն, ինչ կոմպոզիցիաներ կա, ինչ լույս կա, հա, ինչա, ինչով է Ռաֆայելը տարբերվում Լեոնարդոյից օրինակ, հա, Ռաֆայելը երբ ապրել, Լեոնարդոն երբ ապրել, մի հատ խորացեք այդ դարաշրջանի մեջ, հասկացեք ոնց են իրանք մտածել, հա, Ռեմբրանտը ոնց է մտածել, Ռեմբրանտը լրիվ ուրիշ ձև է մտածել, ասենք Լեոնարդոն ուրիշ ձև է մտածել։ Ռեմբրանտի նկարները նայում եք, ասես մթությունից ասես մարդա դուրս գալի։ Լեոնարդոյի մոտ դες բան չկա, իր մոտ միշտ հետևը ինչ-որ ասես շատ ճոխ աբստրակտ պեյզաժա, չէ՞ օրինակ։ Մենք արդեն պետք է ամփոփենք, շատ շնորհակալություն, որ այսօր ժամանակ դրամադրեցիք։ Մեզ հետ էր Սուրեն Մանվելյանը, դուք դիտում եք Մայքիձի հարցերը մասնագետին հաղորդաշարը։ Կարող եք հարցեր գրել նաև հետագայում, մենք YouTube-ում նույնպես կտեղադրենք այս տեսանյութը, այնտեղ էլ կարող եք նայել։ Իսկ հիմա բարի երեկո բոլորին, հաճելի նկարներ, տեսություն, տեսություն։